Արտահանձման գործընթացը հեշտ բան չէ, ասում են դատախազությունում, հավելելով կալանքի 40-օրյա ժամկետը կարող է եւ երկարաձգվել։ ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանը մեղադրվում է 2008-ին Մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա ավազակային հարձակում պատվիրելու համար։ Նրա անունը շոշափվում է նաեւ մարտի 1-ի գործով։ 6 ամիս առաջ գլխավոր դատախազը հաստատել էր Սարգսյանի թիկնազորին զինվորական համազգեստ է բաժանվել 2008-ի մարտի 1-ին։ Անձնական գործընթացը շատ ավելի տևական ժամանակ է պահանջում, որովհետև այս ստուգման գործընթացից հետո, երբ որ գալիս են արդեն դատավարական որոշումների կայացման փուլը, այդ որոշումները հետագայում շատ դեպքերում բողոքարկվում են։ Այլ իրավիճակ է ստեղծվում, երբ անձնապաստան է հայցում։ Այդ գործընթացը սովորաբար հանձնման միջնորդություն ներկայացնող կողմի համար գաղտնի ռեժիմով է իրականացվում, վերջնական արդյունքների մասին արդեն կարող են տեղեկացնել։ Միջազգային իրավունքի մասնագետ փաստաբան Արագ Ղազարյանը մանրամասնում է, ինչպես է տեղի ունենում արտահանձնումը։ Անձը գտնվում է էքստրադիցիոն կալանքի տակ, արտահանձնման նպատակով կալանքի տակ, որոշակի ժամանակահատվածով ընդունող պետությունը ուղարկում է որոշ փաստաթղթեր, այդ թվում նաև երաշխիք, որ ընդունելու դեպքում այստեղ չի ենթարկվի արգելված վերաբերմունքի, վատ վերաբերմունքի, դա երաշխիք է, և նրանց հետո արդեն իրականացվում է արտահանձման գործընթացը, կարող է մի քանի ամիս տևել։ Արտահանձման գործընթացը կարող է չիրականացվել ելնելով չվերադարձնելության սկզբունքից, այսինքն այն դեպքերում, երբ անձնապացուցում է, որ ընդունող պետությունում կենթարկվի վատ վերաբերմունքի։ Մենք ունենք նաև նախադեպ, որպես ոչ ֆորմալ իմաստով նախադեպ, Միրան Պողոսյանը պետք է որ չվերադարձնելության սկզբունքով մերժեր, կամ էլ այն հիմքով, որ նա նկատմամբ իրականացվում է խտրական հիմքերով քրեական հետապնդում, որը որպես կանոն շատ դժվար է, բարդ է ապացուցելը Միրա Պողոսյանի գործով, գուցե խաղաց նաև որոշ քաղաքական գործոնը, որը իրականում չպետք է այդպես լինի, որտեղ դա իրավական գործընթաց է։ Թավշի հեղափոխությունից հետո արտահանձման գործընթացի 3 հայտնի դեպք է արձանագրվել։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը պարզվեց ՌԴ քաղաքացի է։ Ռուսաստանը դադարեցրել էր իր տարածքում նրա հետախուզումը։ Հարկեր չվճարելով ավելի քան 1 միլիոն դոլարի ծախման աղբյուրը թաքցնելու և փողերի լվացման համար մեղադրվող ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Միրան Պողոսյանը հետախուզվողի կարգավիճակում դիմել էր ռուսական կողմին։ Ռուսաստանը նրան Հայաստանի իրավապահներին հանձնելու միջնորդությունը չէր բավարարել։ Իսկ Ալեքսանդր Սարգսյանի որդու Չեխիայում հայտնաբերված իրեն Ֆրանկլին Գոնսալես անուն ազգանունը վերագրած Նարեկ Սարգսյանի հանձնման գործընթացը դեռ ընթացքի մեջ է։ Պրահայի քաղաքային դատարանը բավարարել էր միջնորդությունը, հայկական կողմը սպասում է Չեխիայի արդարադատության նախարարի որոշմանը։ Գևորգ Թոսնյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։